Ելույթի համար Վահե Էնֆիաջյան, համեցեք պան Էնֆիաջյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, իրոք մեզանից յուրաքանչյուրը Գյումրու հետ կապված առանձնահատուկ իր մոտեցումներն ունի, զգացմունքներն ունի, ուստի և վարկային համաձայնագիրն է քննարկվում և քննարկվում է վարկային արդյունավետությունը և մյուս կողմից այն հնարավոր ակնկալվող արդյունքները, որոնք հնարավոր է զարգացնել տարածաշրջանում, Շիրակի մարզում և հատկապես Հայաստանի երկրորդ իր չափսերով, բնակության քանակով քաղաքում։ Արգելի ընկերներ, իրոք որ խոսելով վերջին խնդիրների մասին, իրոք մարզում առհասարակ խնդիրները բազմաթիվ են, խնդիրների հետ կապված կարելի է շատ խոսել, բայց ուզում եմ խոսել մի քանի խնդիրների մասին, այն էլ թվերով, և նաև հույս ունեմ, որ նույն վարկային համաձայնագիրը նոր թափ կհաղորդի տնտեսական առումով, լավատեսության առումով, ներդրումների առումով, նաև մեր բոլորի կողմից հարգելի պրոֆեսոր Մելքումյանի կողմից առաջարկությունների առումով, որտեղ շատ հստակ հասարակական կային առաջարկություններ, մոտեցումներ, ինչ ձևով, ինչ կերպով կարելի է տարածաշրջանում զարգացման ծրագրեր իրականացնել և տնտեսության մեջ էական փոփոխություններ ներարկել։ Մասնավորապես աղքատության շեմը, եթե հասել է 44.2%-ի, առհասարակ Շիրակի մարզում, մտահոգիչ չէ, բնականաբար մտահոգիչ է։ Այս պայմաններում ներդրումներ իրականացնելը, նույն վարկային ծրագրեր իրականացնելը շահեկան պետք է լինի միջազգային կազմակերպությունների կամ ներդրողների համար, բնականաբար ոչ։ Այս քայլերով մենք գտնում ենք նաև միտումը, որպեսզի սառույցը կոտրվի և մոտեցումների առումով փոփոխվի։ Նույն Գյումրի քաղաքը, այստեղ մենք խորհրդարանում ունենք գյումրեցի պատգամավորներ, ովքեր առավել կապված են քաղաքի հետ, ընտրվել են գյումրեցու քվեով, ապրում են այսօր էլ Գյումրիում, մասնավորապես Մարտուն Գրիգորյանը, մատնանշելով մի շարք խնդիրներ, առանձնացնելով նաև ևս ավտոկայանի հիմնահարցը, որը որ իր տեսքով ևս հանդիսանում է որպես դարպաս քաղաքի համար, մուտքի թե ելքի համար, պատկերացում կազմելու համար, այդ մտահոգությունները, սրտացավությունը ընկալելի է և հասկանալի է, և ինքս էլ ես պետք է նաև ներկայացնեմ, որ Գյումրու հետ կապված մարդ եմ, շուրջ 20 տարի առաջ պատիվ եմ ունեցել իմ 2 տարի ծառայությունների շուրջ 1 տարին անցկացնել Գյումրիում, և քաջատեղյակ եմ թե քաղաքի կոլորիտի, թե մարդկանց հիմնահարցի հետ կապված, թե այն լավ տեսակի, որը որ մենք բոլորս հասկանում ենք ինչով ենք ասում գյումրեցի։ Բայց ցավով նույն ձև ուզում եմ ներկայացնել, որ 20 տարուց ավել անցել է, բայց այս տարիների ընթացքում նաև մի շարք խնդիրներ, նույն փողոցների հետ կապված հարցերը անբարեկարգ վիճակում են գտնվում։ Այս համատեքստում իրոք որ պարոն Տերտերյան, վարկային համաձայնագիրը ինքը իր տեսակով մեծ հույսեր են կապում, որպեսզի իրոք մթնոլորտի հետ կապված խնդիրները կարողանանք լուծվել, նոր իրականություն կարողանանք արձանագրել Գյումրիում և առհասարակ Շիրակի մարզում, և ստեղ մի շատ կարևոր հարց կա, որ պետք է իրականում մոտեցումների հետ կապված կարողանանք փոփոխություններ և կարծրատիպերը փոխենք։ Ինչի մասին է խոսքը գնում։ Այլ դուք ինքներդ եք տեսնում, որ շատ պատգամավորներ կան վարկային համաձայնագրի հետ կապված խոսելիս, նաև ներկայացնում են այդ խորհրդատվությունների մասը, չարաշահումների հետ կապված հարցերը, ճանապարհաշինության մի շարք ծրագրեր են իրականացրել, որ ժամկետների առումով չարաշահում է տեղի ունեցել, աշխատատեղերի հետ կապված խոստումները չեն իրականացվել։ Այս է պատճառը հանդիսանում, որ խոսում ենք, որ աշխատատեղերը իրոք լինեն հենց տեղաբնակ մարդկանց կողմից իրականացվեն աշխատանքները։ Հնարավորության դեպքում ներգրավել աշխատանքներին ոչ թե միջազգային կազմակերպությունների, այլ հենց Հայաստանի Հանրապետությունում գրացված շինարարական կազմակերպությունների։ Եվ քանի որ հիմնական շեշտը դնում ենք հենց տնտեսական մոտեցումների և փոփոխությունների հետ կապված, իմ գործընկերները արդեն խմբակցության ղեկավար Տիկին Զորաբյանն էլ ասաց, ինքս իմ մոտեցումներով կողմնակից եմ, որպեսզի նման ծրագիր իրականացվի, բայց այդ ծրագիրը իրականացման փուլում միևնույն ժամանակ պետք է խիստ հսկողություն սահմանել, որպեսզի միջոցները, այս գումարները, որը որ ծանրացած առնելու, թե Գյումրու համայնքի որպես քաղաք, թե առհասարակ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու համար իրոք տեսանելի լինեն և ծառայեն իրոք իր նպատակին, ծառայեն Գյումրեցուն և Գյումրի քաղաքին։ Իսկ քանի որ ընդհանուր մարզի հետ կապված ցուցանիշների և խնդիրների մասին էլ խոսեցինք, առհասարակ ևս մի փոքր ցուցանիշների հետ կապված ուզում եմ միտք արտահայտել և ամփոփել այսքանով իմ խոսքս։ Շիրակի մարզում գործում է շուրջ
60 հանքավայր, որտեղ ստացել են լիցենզիաներ իրենց գործունեությունը ծավալելու համար, բայց ցավոք սրտի ինչ-ինչ պատճառներով պետք է արձանագրել, որ նրանցից շուրջ 20-ը ընդհանրապես չեն գործում։ Պետք է հասկանալ նրանց սեփականատերից սկսած ինչն է պատճառը, որ այս հանքավայրերը չեն գործում, տեղաբնակ քաղաքացիների համար աշխատատեղեր չեն ստեղծում։ Էականորեն հնարավորություն կա նաև այս ծրագրով շրջանում մարզում և հատկապես Գյումրի քաղաքում փոփոխություններ իրականացնել։ Շնորհակալություն։